Western Armenia TV-ի եթերում Հայաստանի եւ Իրանի փոխհարաբերությունների մասին այսօր կզրուցենք պատմաբան Աշոտ Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Պարոն Հարությունյան, կուզեի որպես պատմաբան պատասխանեիք այս հարցից։ Դարեր շարունակ Իրանի հետ ունեցել ենք եւ լավ եւ վատ հարաբերություններ։ Այս վերջին պատերազմը ցույց տվեց, որ Իրանը մեծ բարեկամ պետություն է, հաշվի առնելով նաեւ մամուլում տարածվող այն հաղորդագրությունները, որ Իրանը օրինակ սահմանին չառաջացրեց խնդիրներ ռազմական բեռների փոխադրման առումով։ Այսօր մենք ինչ դիվանագիտական հարաբերություններ ունենք Իրանի հետ, արդյոք ճիշտ են այդ դիվանագիտական հարաբերությունները եւ ինչ կառաջարկեիք դուք։ Ասեմ ձեզ հետեւյալը, որ Իրանի իսլամական հանրապետությունը իմ ամբողջ ես իմ մտածողությամբ հանդիսանում է թիվ 1 բարեկամ պետություն Հայաստանի համար։ Անկախնանից այսօրվա իշխանությունները ինչ դիրքորոշում ունեն, եթե նույնիսկ իրենք այնպիսի ուժերի ներկայացուցիչներ են, որոնք հակաիրանական են, իրանք ուզեն չուզեն պետք է ղեկավարվեն Հայաստանի ազգային շահերով։ Այսօր Հայաստանի ազգային շահերը պահանջում է այլ ավելի սերտ հարաբերություններ ստեղծել Իրանի իսլամական հանրապետության հետ։ Ես կասեմ դեռ ավելին, օր առաջ Հայաստանի Հանրապետությունը պետք է դիմի Իրանի Իսլամական Հանրապետությանը ռազմաքաղաքական դաշինք կնքելու վերաբերյալ, առանց վիրավորելու մեր հյուսիսի բարեկամին։ Դա կապ չունի իրար հետ։ Մենք մեր հյուսիսի բարեկամի հետ շարունակում ենք բարեկամություն։ Իսկ եթե ես Իրանի հետ հարաբերություն եմ հաստատում, ես դրանով հակառուսական ոչ մի բան չեմ անում, ընդհակառակը ես կողմնակից եմ նաև Ռուսաստանի հետ հարաբերությունները նոր դիրքերով կառուցելու։ Օրինակ, Իրանը կարա այսօրվա իրավիճակով լուրջ դերակատարում ունենա մեր թշնամուն զսպելու գործում։ Սա շատ լուրջ է։ Եթե Ադրբեջանը Թուրքիայի հովանավորչությամբ թիկունքում նաև ունենալով Պակիստանը, դուք տեսաք Իրանի հայտարարություններից հետո Պակիստանը զորքեր է մոտեցրել Իրանի սահմանները։ Իսկ Պակիստանը դա լուրջ պետություն է, մահմեդական, թիվ 1 Հայաստանի ճշնամի պետությունն է, միակ երկիրն է, որը չի ընդունում Հայաստանը որպես պետություն։ Հա, երբ որ մեր հայ իրականության մեջ երբեմն ասում են, բա Արցախը ճանաչված չի, Պակիստանի համար Հայաստանն էլ չի ճանաչված, հասկանում եք, էսի հիմք չի, որ եթե չի ճանաչված, դա հիմք չի։ Ես դրա համար ասում եմ, Իրանի հետ մեր հարաբերությունները նախ ռազմական տեսակետից պետք է լավացնել, ռազմաքաղաքական դաշինք պետք է կնքվի, լուրջ տնտեսական գործընթացներ պետք է սկսվի Իրանի հետ, շատ լուրջ։ Մենք Իրանից պետք է ունենանք գազի երկրորդ հոսանքի ուղին, և մենք Ռուսաստանի հետ առևտուր անենք, տենց չի, որ դուք մեզ ստիպում եք, պիտի առնես ռուսական գազը, կա իրանական գազ, ինչ գինեք դուք առաջարկում, սա տնտեսություն է, եթե Իրանը ավելի էժան գազը առաջարկում, ախպեր ես Իրանից եմ առնում, դա ինչ կապ ունի իմ և քո կնքած դաշինքի հետ, եթե ես ու դու դաշինք եք կնքել, իբրև հանդիսանում ենք Ռուսաստանի մասին խոսք, Ռուսաստանը իբրև հանդիսանում է Հայաստանի ռազմավարական դաշնակիցը, այդպես է, չէ՞։ Բայց տեսանք այդ ռազմավարական դաշնակիցը ինչ արեց։ Ռազմավարական դաշնակիցը այս ամբողջ պատերազմի ընթացքում պարզապես անուշադրության մատնեց Հայաստանի Հանրապետությանը, հիմա մենք էլ ուզում ենք զենքարել Իրանից, ինչն է խանգարում։ Բա Հայաստանը Ռուսաստանը ռազմավարական դաշնակից, հա հետո դա ինչ ինձ թույլ չի տալիս, որ ես Իրանից գնեմ հրթիռներ, այսօր հրթիռաշինությամբ Իրանի նման երևի պետություն չկա, մենք կարայինք Իրանից հազարավոր հրթիռներ առնել, հազարավոր, և Ադրբեջանից զսպել Ադրբեջանին բառից բուն իմաստով ունենալով հրթիռներ, իրանական արտադրության հրթիռները, դեպ ասեմ Իսկանդերին էլ են գերազանցում իրենց հզորության։ Մենք կարանք Իրանի միջոցով ունենալ տրանզիտ Կասպիստով անմիջական հարաբերություններ Ռուսաստանի հետ, և Ռուսաստանին բերել ու ասել, այս ճանապարհը ավելի ճիշտ է, քան ասենք ադրբեջանական երկաթուղով,
ադրբեջանական յուրաքանչյուր տեսեք քանի ադրբեջանական բնակավայր ու մենք պիտի անցնենք։ Չէ՞։ Դու հո ամբողջ բնակավայրի երկանքով ռուսական զորք չես տեղադրել այնտեղ։ Պարոն Հարությունյան, ինչ եք կարծում, Իրան այսօր հավանականություն ունի դառնալու Հայաստանի ռազմավարական դաշնակիցը, նույն ժամանակում պահպանելով լավ հարաբերություններ Ռուսաստանի դաշնության հետ։ Ռուսաստանի խաղաղապահ զորքը այսօր գտնվում է Արցախում։ Արդյոք Ռուսաստանը համարվում է Արցախի անվտանգության երաշխավորը, հաշվի առնելով, որ վերջերս խաղաղ բնակիչ սպանվեց ադրբեջանցի դիպուկահարի կողմից։ Ռուսական զորքը, որ կա, դա դեռևս չի նշանակում երաշխավորություն, որ ոչինչ հայի դեմ չի կիրառվում։ Մենք տեսանք, որ ռուս խաղաղապահը նստած հայ տրակտորիստի մոտ, հա, մնում էին մարդը այգի էր վարում ու նշանառում խփում սպանում է հայ տրակտորիստին։ Խինգ չի տեսել, որ կողքին ռուս խաղապակ։ Տեսելա։ Սա ինչ է, սա բարոյական ապտակ է Ադրբեջանի կողմից ռուսի դեմքի։ Սա ռուսը պետք է գիտակցի։ Ասիք է, ես որպես հայ ընկալվում եմ, որ չհասկացար ես։ Եթե ռուս խաղապահը այսպես է, ու ադրբեջանցին կարողանում է իմ քաղաքացու սպանել, ինքը ի՞նչ խաղապահ։ Չէ, որ ադրբեջանցին իրավունք չունի այդ քայլը անելու, բայց ինքը արեց։ Այստեղ խնդիրը նույնպես ասում եմ, ադրբեջանի զսպելու համար, անկախ նրանից ինչ պետություններ, ինչ ճնշումներ են գործադրում Հայաստանի Հանրապետության վրա, մենք հենց որ չգիտենք, որ միջազգային հանրություն կա, կա ճնշման մեխանիզմներ եւ այլն, բայց գոյություն ունի Հայաստանի Հանրապետության ազգային շահեր։ Այս ազգային շահերը առաջնային է բոլոր ճնշումների առաջ։ Եթե քո ազգային շահերը պահանջում է, որ դու ունենաս մեխանիզմներ նաեւ քո ռազմավարական դաշնակիցի ստիպելու, որ աշխատի իր ռազմավարական պարտականությունները կատարելու համար, դու պիտի գնաս դրան։ Տվյալ դեպքում ես նորից պնդում եմ, որ հայ-իրանական հարաբերությունները պետք է բավականին սերտ և ջերմ լինեն։ Պարոն Հարությունյան, թերևս անդրադառնանք տարածաշրջանային նորություններին։ Ադրբեջանը, Վրաստանը և Թուրքիան զորավարժություններ են իրականացնում միասին, ինչն է խանգարում, որպեսզի Հայաստանը որևէ այլ երկրի հետ զորավարժություններ անցկացնի։ Վրաստանը միշտ էլ կարողացել է, այսպես ասած, դիվանագիտական խաղերով, եթե պետք է եղել նաև ոտքի տակը տվել Հայաստանի շահերը, մենք դա գիտենք դեռ 18 թվականից, 14 թվականից մենք դա գիտենք, երբ որ մինչ այսօր իրենք մեզ հետ ունեն վիճելի հարց Տրապիզոնի մոմենտով, չէ, մենք ասում ենք Սևրի պայմանագրով Տրապիզոնը հանդիսանում է հայկական ուղիով, ասում են, չէ, Տրապիզոնը վրացական ուղերան։ Այն, որ Վրաստանը փաստացի հանդիսանում է թուրք-ադրբեջանական դաշինքի յորորդ թաքնված կամ բացահայտ ներկայացուցիչն է ինքը հանդիսանում և մեր տրանզիտ ճանապարհը անցնում է Վրաստանով, սա մտածելու տեղ է տալիս մերոնց։ Մենք պետք է դուրս գանք այդ վտանգավոր փակուղից։ Այսինքն ցանկացած մոմենտ Վրաստանը փակում է ճանապարհը, առավել ևս որ ճանապարհը անցնում է ադրբեջանցիների բնակության քանակապես մեծ բնակչությունը Մարնեուլի տարածքում։ 18,000-անոց քաղաք է, թե 20,000-անոց քաղաք, որտեղ բնակչության մոտ 80% ադրբեջանցիք է։ Եվ նրանք առաջին իսկ Բաքվից ազդանշանի դեպքում կփակեն ճանապարհը։ Ու Վրաստանը կասի, դե թո տեսնենք, կարողանում ենք բացենք, բախումներ ա գնում, սցենարները հասկանալ է ինչպես կարելի անել։ Այս պարագայում թիմ եք խնդիր հանդիսանում է Իրանի Իսլամական Հանրապետության հետ, նախ տեսեք ճանապարհի հարցը, մենք պետք է Մեղրի այն լեռը, որ չգիտեմ, անիմաստ պտտվում, բարձանում ենք լեռան գագաթը, մեկ էլ անիմաստ իջնում ենք, այդ ես մասնագետի եմ հարցրել, ինքը ասում է այնտեղ 6 կիլոմետրանոց թունել պետք է փորել եւ վերջ։ Ուղիղ գծով ագարակով բանով դուրս է գալիս Իրանի Իսլամական Հանրապետության վրա։ Այսինքն մենք պետք է նախ եւ առաջ լուծենք ճանապարհային հարցը Իրանի հետ։
անկախ նրանից, նույնիսկ եմ ասում, ով ինչ ասում, անկախ նրանից ռուսները ուզում են Սյունիքում զորք ունենալ, թե չունենալ, դա իրանց պրոբլեմն է։ Ինձ համար զարմանալի է, երբ որ ասենք, եթե Ռուսաստանը ուզում է բազաներ ունենալ Հայաստանի Հանրապետության տարածքում, որպես ռազմավարական դաշնակից, միթե դժվար է որպես ռազմավարական դաշնակից ասել, հա, այստեղ քեզ տալիս ենք բազա կառուցել։ Մենք դեմ չենք, դրա կառուցել քո բազան, ինչ կան ուզում ես զորք պահի, ինչ կապ ունենք մենք քո զորք պահելու հետ, ուզում ես պահել, հասկանալի է, քեզ համար վտանգ ես զգում Թուրքիայից, արիք սարքի, սա նույնիսկ ասում, ինչ եղել, բազան պահել համար ես պետք է ինչ-որ ֆինանսներ մուծեն Հայաստանի բյուջե, ով ասել, որ սա չպիտի արվի, հա, բերեք կառուցեք, մենք դեմ չենք, բայց մենք ուզում ենք մեր միակ տնտեսական ուղին ունենալ։ Եվ անկախ նայես, թե Գոբլը ինչ ծրագիր է առաջարկել, դուք տեսնում եք, այդ ծրագիրն է մինչ այսօր գնում։ Իսկ ինչ համեմատականներ կարող ենք տանել 90-ականների և արդեն 2020 թվականի արցախյան պատերազմական իրավիճակների և արդյունքների մասին։ 1992 թվականին եղել է ավելի չարաբաստիկ պայմանագիր, քան այսօրվա այս նոյեմբերյան պայմանագիրը։ Այս ժամանակ էլ մեր զորքերին ստիպել էին նահանջել մինչև Խաչենագետ, ամբողջ Մարտակերտը, հյուսիսային սաղ տարածքները հանձնվել էր Ադրբեջանին։ Մենք ուժ գտանք, չէ՞, ասելու, որ գիտեք ինչ կա, խոսքը գնում է Արցախի Հանրապետությանը, այն ժամանակվա Արցախի Հանրապետությունը, էլ ես նույն վիճակներ ավելի վատ վիճակ էր, բայց մարդիկ ուժ գտան իրենց մեջ, վերագտան այդ ուժը, ու ոչ միայն ջարդեցին այդ ադրբեջանական զավթիչներին, որ մտել էին Մարտակերտի շրջան, այլ նաև ազատագրեցին մեր պատմական հողերը, մենք մինչ այսօր, սրանից հետո էլ, մինչ Բաքու, եթե մենք գնանք, մենք ուրիշի տարած չենք վերցնում, մենք վերցնում ենք մեր պատմական հողերը, ովքեր կասկածում են, թող գնան վերցնեն աշխարհացույցը և նայեն, հա, և թող այն մարդիկ, որոնք իրենց քրիստոնյա են համարում, վերցնեն աստվածաշունչը, բացեն և տեսնեն, որ ազգերի սահմանները Աստծո կողմից է գծված, և ամբողջ հայկական լեռնաշխարհը համարում է Հայաստանի սահմանները, սա առաջական օրենքն է, արարիչն է մեր թիկունքում կանած, և այս խնդիրը ընդունելով է, որ մենք պետք է նաև, ես ասեմ, որ հայ քաղաքական նշանավոր դեմքերից մեկը Քրիստափոր Միքայելյանը յուր ժամանակին ասել է, ջնջել է պետք այն սահմանները, որոնք գծել են տարբեր քաղաքական ավազակապետերը, ինչ-որ մի ավազակապետ նստել է, ասել է, դե սա է լինելու Հայաստանի սահմանը, բայց մենք գիտենք նաև տրթատ առաջինին տրված պատգամը, երբ որ իրեն թագավոր կարգեցին Հայաստանում, իր եղբայրը ինչ է կարգել, ասել է, ընդհանրապես սահմանք քաջած զենք հյուրյանց, ինչքան կկտրի, այդքան է քո սահմանը, այսինքն նաև ունենք Աթաբեկ Հնգոյանը, չէ՞, ունենք սենց, որ ասում է, ուժիղի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր, ես իսկ մերոնց մեղադրում, որ թույլ ենք, և ինչքան կարելի է այս խաղը շարունակել, որ բա գիտես, մենք թույլ ենք, մենք չենք կարող ոչ մի բան անենք, գիտեսեք, Ադրբեջանը զորքեր ամտցրել Հայաստանի տարածք, հա, և անընդհատ ասել, ժողովուրդ մի բան արեք, ժողովուրդ մի բան արեք, հենց պատերազմը լինում հիշում են ժողովրդին, հա, հենց պատերազմը վերջանում է, ժողովուրդ չկա, ո՞նց կարելի է այդ վերաբերել, ինչ ժողովրդի մա, ի վերջո պետություն ենք թե չէ։ Իսկ ինչպես դուրս գանք ստեղծված այս իրավիճակից։ Իրավիճակի դուրս գալու համար նախ պետք է մոբիլիզացնել առաջինը ներհայաստանյան ուժերը, հլա, քայլ մեկ, ներհայաստանյան ուժերի մոբիլիզացում, իշխանության բերել մարդկանց, որոնք ուղեղ ունեն աշխատող, որոնք ոչ թե սպասում են տեսնեն վերևից իրենց ինչ հրաման են տալու, սա արդեն 30 տարիները ապացուցեց, որ դա սխալ քաղաքականություն է, երբ որ մարդը նստած սպասում է, թե վերևից իրան ինչ պիտի ասեն, երբ որ ներքևի ցանկացած նախաձեռնություն ճնշվում էր, ես դա ասում եմ իմ անձնական օրինակի վրա, 30 տարիներ անթադ ճզմում էին, որ ներքևից ոչ մի նախաձեռնություն մի արեք, նախաձեռնությունը արել ես, քեզ կան չէ պատժել են, եղել է նման իրավիճակ, կոնկրետ ինձ հետ եղել այդ իրավիճակը, երբ որ ինչ-որ բան ենք նախաձեռնել առանց վերևներին ասելու, ցուցահանդես ենք կազմակերպել,
Ha գիտեք ինչ ա եղել։ Ահա որ մի բան։ Եկել է մեղադրել ինչ իրավունքով եք դուք այդ շենքում որսա պետական եւ այլն եւ այլն, հա հանկարծ հիշել են որ դա պետական շենք է։ Բայց մոռացել են որ իրենք ոչ մի ներդրում այդ պետական շենքում չեն արել։ Այդ շենքը ինչ որ բան արել է Թունֆեկյան հիմնադրամը, հա եւ ինչ որ բան արել եմ ես։ Եվ հիմա տեսեք, երբ որ մենք ուզում ենք այս վիճակից դուրս գալ, այս վիճակից նույնպես առաջինը մոբիլիզացնել ամբողջ կարող ուժերը։ Ղեկավարվելով Արամ Մանուկյանի նշանավոր խոսքերով վճռական մենակի հոգեբանությունը, մենք պիտի հասկանանք, որ առաջին հերթին մենք մենակ ենք եւ պետք է ապավինենք միայն մեր ուժերին։ Սա ինձ համար նույնպես եմ ասում, մարդիկ կա, երբ որ ես նման խոսքեր ասում եմ, ես դա գիտեք, դաշնակներն են ասել, ես զարմանում եմ, երբ որ մարդիկ այս նեղ ահավոր վիճակում, հա, փորձում են էլի բաժանել ազգը։ Եթե ինձ հարցնել ունեք, ես բոլոր կուսակցությունները կվերացնեի եւ կասեի, որ ունենք մի հայրենիքի կուսակցություն եւ վերջ։ Բոլորը միավորում ենք մի հայրենիքի շուրջ։ Արոն Հարությունյան, շնորհակալ ենք բովանդակալից հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք պատմաբան Աշոտ Հարությունյանի հետ։ Կհանդիպենք։